Բարով տեսանք։ Սիրելի քույրեր, եղբայրներ։ Շնորհակալ եմ բոլորին աղոթքերի համար, որ մեր բացակայության ժամանակ աղոթել եք եւ հոգսեք վերցրել парքաստուն տերը օրտնի բոլորից։ Շնորհակալ եմ սրտանց։ Բարևներ ունենք վերջում խոսքի վերջում քոխանցեմ, բայց ուրախ ենք, որ այսօր հնարավորություն ունենք Աստծո ներկայության մեջ գտնվելու։ Եվ իհարկե ուրախ ենք մեկս մյուսին տեսնելու, բայց ամենակարևորը որ Աստծո ներկայության մեջ ենք ցելներ դա մենակարևորն է ֆարք մեր ասում։ Ձերներ այսօրվա падգամը մի փոքր բարթ է, մի փոքր տխուր, մի փոքր քաջալերական, բայց խոսքի է, որը այսօրերի համար է իմ սրտում դրվել։ Շատ կուզենամ խոսել այլ падգամներ, օրինակ վերջին օրերին քննարկում ենք Լիլիթի հետ ի՞նչ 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 կա սրտումս, ի՞նչ խոսեմ։ Եվ այդպես խոսում ենք։ Եվ 3 3 падգամներ, այդպես տարբեր падգամներ գրեցի ինձ մոտ մեկը քաջալերական, մեկը սուսցողական, բայց սրտումս այս երրորդն է դրվել, որ այսօր ճանաքցեմ ձեզ հետ, որովհետև ուղակի ես զգում եմ եւ տեսնում եմ, որ այս խոսքի կարիք ունենք եւ ինչ որ կատարվում է աշխարում, մենք եկեղեցին կամ եկեղեցու մեջ հովիվները չեն կարողան տարբեր լինել եւ ինչ որ խոս պետք է ունենան Աստծո։ Ամեն դեպքում ես Աստուածարջեւ գալով թե՛y մտքում, թե՛ սրտում, թե՛ աղօթքերում ասում տեր, ի՞նչ ես կատարում ես աշխարհում։ Դու ի՞նչ ես ուզում, որ մենք խոսենք, թե եկեղեցում չէ որ մենք ուղղակի ոպեծ չենք սպանում, վերջացնում։ Այլ մենք գալիս ենք այստեղ որ քեզ ամտիպենք, քեզ լսենք, կո խոսքը, կո կամքը։ Դու ի՞նչ ես ուզում որ մենք փոխանցենք քո եկեղեցուն եւ սրտում ես այս խոսքը դրուես։ Ինչ անենք, երբ տեսնում ենք այս ամենը։ Ձեռնագիր այսպեսինը։ Մատթեոս ավետարան 10-րդ գլուխ 28-ից 32 խոսքերը։ Եվ մի վախենալ նրանցից, որ մարմինը սպանում են, եւ հոգին չեն կարող սպանել։ Բայց ավելի վախեցեք նրանից որ կարող է հոգինը մարմինն էլ կորցնել գեհենի մեջ։ Չէ, որ երկու ծնճղուկ մեկ դանկի մեկ դանկի, э, եսպես ասենք, 10-ը դանկին համարում ենք մեկ դահեկան։ Մեկ դահեկանը մենք տեսնում ենք մեկ առակի մեջ, մեկ այգեգորցի, э, եսպես ասենք, հա, չգիտեմ, բանvor բառը օկտագորցելը ճիշտ է, բանvor այգեգորցի մեկ օրվա աշխատավարձն է համարում և 1 դանկին կամ 10 դանկին 1 դահեկան է համարվում։ Այսինքն 1 դահեկանը 100-ը աշխատավար 10 դանկին նույն հավասարազոր 1-ը։ ա... Եվ հիմա ասում է, որ են, որ 2 ճնճղուկը 1 դանկի են վաճառվում։ Եվ եթե այսօրվա օրվա մեր հայաստանի պայմաններին փորձենք հաշվարկ անել եւ վերածել, չգիտեմ ճիշտ կգնեմ թե ոչ, կարծում եմ այգի գործի համար կամ ջերմոցում աշխատող, օրավարձով աշխատող մարդկանց համար միջին աշխատավարձը կարող է լինել մի փոքր քիչ, մի փոքր մեծ, բայց միջին աշխատավարձը կարծում եմ 5000 դրամն է։ 5000 դրամը, 1 դահեկան է, եթե։ Եվ բաժանելով իրեն 10 մասերի, 250 դրամ, այսպես, 10 մասը 500, եւ եթե 2 ծնճղուկ ուրեմն հավասարազոր է 250 դրամի։ Սինքան երկու ծնջղուկը այդքան էր վաճառվում։ Կամ մեկ ծնջղուկը 250 դրամ, երկու ծնջղուկը մեկ դահեկան, մեկ տանկի։ Աйքան էր մեկ ծնջղուկը 250 դրամ։ Ծախվում է երնանցից մեկը չին կնիգետին առանց ձերհոր։ Առանց ձերհոր կամքի եւ առանց ձերհոր գիտության նրանցից մեկը գետին չի ընկնում։ Ուրեմն, մի վախեցեք։ Եվ ձեր գլխի ամեն մազերն էլ համրված են։ Ուրեմն, մի վախենակ։ Դուք շատ ճնճղուկներից ավելի լավ եք։ Իսկ ո՞մայստեր պետք է ասենք Փառք է Աստված, որ շատ ճնճղուկներից մենք լավն ենք։ Աρդ, ամենով որ ինձ մարդկանց առաջին դավանի, ես էլ նրան կդավանեմ իմ ողոր առաջին, որ երկընքումն է։ Բարի՛ Աստուծո։ Սիրներ, Տիրոջ խոսքը հստակ սովորեցնում է մեզ, Տերը ինքան ամզամ պայս խոսքերը ասեց՝ չվախենալ, այլ վախենալ միայն Աստծուց։ Ուզում եմ կարճ աղոթք անենք այս պահին, այս խոսքը ընթերցելուց հետո կարող ենք նստած աղոթք անել, սիրներ։ Բարձրալ Աստված, մենք սիրում ենք քեզ այսօր եւ մեզ ծերը խոստovanում ենք քեզ։ Դու մեզ ճանաչեցիր, Դու ես սիրեցիր, դու ես ընտրեցիր փրկելու համար, ներելու համար։ Դու ես երկնային խաղակացիներ դարձրեցիր։ Դու ես խոորտիները կոճեցիր։ Դու տեր, ամեն բարի բանի սկիզբը դու ես, Աստված։ Դու քո հավիտենական ծրագրի մեջ տեսար ես։ Եվ քո հավիտենական ծրագրի մեջ դու ունեիր արդեն մեր մասին եւ մեր կյանքի մասին տես քարքես։ Շնորհակալ եմ, Աստված որ դու ճարի ես մեր նկատմամբ։ Շնորհակալ եմ Աստված քո կենթանի խոսքի համար։ Թող այսօր քո խոսքը, որ կենթանի է, նաև կյանք բարքեւի այսօրվա դասողներից։ Տեր Աստված, մենք սիրում ենք քեզ եւ ուզում ենք քեզ լսել, քո ճշմարտությունը, քո խոսքը։ Մենք ուզում ենք քեզ հանդիպել, քո զորությունը զգալ ու տեսնել, աիցելիր քո զավակներին տեր եւ հփ firme ես քո խոսքի միջոցով եւ բարձրացրում ես տեր ինչպիսի իրավիճակում է լինենք բարձրացում է ծեր եւ լայնարձակ տեղ կանգնեցում է ինչպիսի խորը անդունդում էl որովևէ մեկը հիմա լինի թե ֆիզիկապես թե հոգեպես թե մտային դեր աստված ես խնդրում եմ նրանց համար ովքեր ներկա են եւ նրանց համար ովքեր որ հետեւում են մեզ համատասնի միջոցով աիցել իր ծեր զորացրու եւ բարձրացրու ծեր նրանք որ քեզն աղագում իրենց ցավի եւ իրենց դերտագնապի եւ իրենց վախերի եւ իրենց դժվարությունների մեջ այծելի աստված հպվի նրանց եւ գործի նրանց կյանքում նաեւ այս խոսքի միջոցով եւ դու փառավորվիր Տեր պատրաստիր քո եկեղեցին պատրաստիր քո եկեղեցին դիմակայելու բոլոր Տեր քո ծրագրերին բոլոր աշխարհի թողողներին բոլոր հարցակումներին պատրաստիր քո եկեղեցին որպեսի միշտ մաքուր սուրբ եւ համർച്ചակ լինի եւ քո կամքի մեջ լինի քո եկեղեցին եւ միայն ու միայն քեզ հաճեցնի աստված Փարքես, օրտնյր խոսքը եւ ամեն ընթացքի մեջ միայն Դու բարآورվիր, հզոր մեր Աստված, Փարքես հավիցյան, Ամեն։ Ամեն։ Ամեն, Փարքես Հիսուսին։ Ձեր մի փոքր պատմական ակնարկ ենք ունենալու եւ անցնելու եմ Վերջին 21 տարվա ընթացքում կատարված važ դեպքերին ոչ բոլորին որովհետեւ կարծոյոм ամիսները չի բավականացնի որ բոլոր վատ դեպքերին կամ գոնե աղետներին պատերազմներին անդրադառնալ, բայց նշանակալի այս իրադարձություններին ուզում եմ անդրադառնալ։ Նրանք ովքեր որ սիրում են վիճակագրություն կամ տեղեկություններ իրենց համար հետ արկիք կլինեն։ Նրանք ովքեր որ չեն սիրում մի քիչ կաղազանձալին իրենց համար, բայց ուզում եմ լսենք սասիրներ, որովհետեւ Այսօր եմ ամփոփենք, քartes այս 21 տարիները այսօր ինչ որ կերպով մեր այսօրվա խոսքի մեջ։ Մնական աղետներ 2004 թվականի դեկտեմբերին 26-ին երկրաշարժ Հնդկաստան, Հնդկաստանում, օվկիանոս, Հնդկական օվկիանոսում 9 բալ ուժնությամբ։ Երկրաշարժից առաջացած հսկայական ցունամին կորցանés 14 երկրի պատկանող բազմաթիվ նավեր եւ խլեց 283.000 կյանքեր։ 2010 թվական հունվար 11 երկրաշարժ Հայտիում 222000 մահ դրանցվեց Հայտիում վիրավորվեց 2.3 միլիոն մարդ 300000 տեղահանվեց 2.3 միլիոն 300000 վիրավորներ եղավ 2011 օգոստոս 29 Այրին Փոթորիկ ԱՄՆ-յում Հիմնականում հյուսային Կարոլինա եւ Վերջինա նահանգներում ա, 7 միլիարդ դոլարի վնաս հասցրեց այդ երկրին։ Տեղահանվեցին 2.3 միլիոն մարդ։ 40 զոհ եղավ։ 2013 թվականի հունվարի 29-ը՝ Բոֆա Թայֆուն Ֆիլիպիններ։ Հսկայական թայֆունը տեղահան արեց 5.4 միլիոն մարդու, իսկ 2000-ը մահացան։ 2015 թվական օգոստոս 22 Թայֆուն Հայան Ֆիլիպիններ Արագությունը 376 կմ/ժ։ Սա ահาวոր փոթորիկ է։ Ա- Կամով եւ ջրհեղեղով 6300 հոկի մահացան։ 27000-ից ավել վիրավորվեցին 41 միլիոն մարդ տեղահանվեցին։ 2015 թվական Օգոստոսի 25։ Էբոլա վիրուսը։ Հիվանդությունը խիստ մահաբեր էր։ Բարակվածները մինչև 90 բարակվածներից մինչև 90%-ը մահանում էին։ 11000 մահ է գրանցվել 1 երկրում և 2000-ից ավել մեկ ուրիշ երկրում աֆրիկյան։ 2015 թվական։ Օգոստոսի 25։ Երկրաշարշ Նեպալում։ 9000 մահ վա 200.000 դում փլուզվել են։ 2016 թվական, ապրիլ 26, երկրաշարժ Էկվադորում 600 հոգի մահացել են։ 2018 թվական, օգոստոս 8, ջրհեղեղ Հնդկաստանի Կերալա նահանգում դժվել է 5.04 միլիոն մարդ։ Տարածաշրջանի 1600 ցավելի գյուղերից 100.000 200-ը վնասվել են մահացել է 400 մարդ։ 2018 թվականի սեպտեմբեր 28։ Սուլավեսի երկրաշարժ եւ ցունամի Ինդոնեզիայի։ Մահացել են 4000-ից ավելի մարդ։ Վնասվել 200000-ից ավելի մարտիք։ 2018 թվականի նոյեմբեր 8։ Հրդեհներ Կալիֆորնիայում։ 808000 հրդեհների օջախներ են հայտնաբերվել ամբողջովին այդ ընթացքում։ 5000 քառակուսի կիլոմետր տարածք 2018 թվական դեկտեմբեր 22 Սունդա ցունամի Ինդոնեզիա 14000 մարտ վիրավորվեց 4400 մահացան 2020 թվական մայիսիքում անֆիան ցիկլոն Հնդկաստան Բանգլադեշ 3 միլիոն մարդ հայտնվեց ապաստարաններում մեկ կես միլիոն տուն ավիրվեց կամ լրջորեն վնասվեցին։ Ամազոնի եւ ավստրալիայի հրդեհները, անտառները, որոնք համարվում են երկրի սիրտը կարծես, թթվածին արտադրող անտառներն են համարվում։ Ահրելի առ, ճապսերի այրվեցին եւ մեծ վնասներ հասցրեցին։ Միայն ավստրալիայում այս տիպը ես տարբեր կողմերից նայեցի, որ խնճրել էի մեջ քույրային քույրութի եւ եղբայրներից որ այս տվյալները փնտրեն ես ինքս էլ փնտրեցի ինտերնետում եւ որտեւ հավատըս չէր գալի որ այդքան մեծ տարածք հնարավոր է հردեհված լինի։ Կարծեմ 18 ու 6 միլիոն հեկտար հողատարածք միայն Աֆրիկայում։ Սա ահռելի ճափեր են։ Ես փորձում եի համատել եւ 10 հեկտարը, եթե չեմ սխալվում, 10 միլիոն հեկտարը մոտավորապես վերցնում է այդ ողակի մեծ վերստ мер Հոլանդիան եւ Բելգիան միասին, այդքան մեծ տարածք Ավստրալիայումaireվել են մեծ եւ ահาวոր վնասներ հասնելու։ Եվ իհարկե կարիք չկա խոսելու COVID-19 կամ կորոնավիրուսի մասին, որը մինչեւ այսօր հասցնում է իր վնասները։ 216 միլիոն վարակ մոտ 5 միլիոն մահեր։ Ну գրեթե 5 միլիոն 404 միլիոն 500.000 մահեր, որ այսօր գրանցվել են COVID-ի պատճառով։ Ա զրանք հիվանդություններ եւ բնական աղետներ, որտեղի ունեցել վերջին 21 տարումս ելներ եւ մեծ աղետներ։ Այն փոկրիկները մենք չենք խոսում, են գիտենք որ տարածաշրջանում էլ բավական հerdեղներ, ջրհեղներ եղան իենք դրանց մասին չենք խոսում, այլ մեծ, որ աշխարհի մասշտաբով է։ Պատերազմներ, որոնցից որ որ պատերազմներից զոհվել են 75.000 եւ ավելի մարդիկ, այսինքն 75.000 եւ ակաս մարտիկ որ զոհեր են եղել այդ պատերազմների մասին այսօր չեմ խոսում եւ չեմ նշում այդ պատերազմների մասին 2001 թվականի սեպտեմբերի 11-ից մինչ օրս մենք գիտենք, հա սեպտեմբեր 11 մեծ ահաբեկչություններ նյու յորքյան շենքերը հարձակման ենթարկվեցին եւ լուսվեցին ամբողջությամբ ահաբեկչություններ եւ հակահաբեկչության հակա, հակա, գործողություններ կամ համաշխարային պատերազմ terrori dem որի արդյունքում զոհվել է 2001 թվականից սկսված զոհվել է 1.260.000 մարդ։ Ասպես է ստացվում, որ ԱՀԲ-ի քիչները ԱՀԲ-ում են և կազմակերպում են ԱՀԲ-կցություններ, որի հետևանքով մահանում են մարդիկ, իսկ երկրները կամ ģերտերությունները պատերազմում են ԱՀԲ-ի քիչների դեմ, և այդ պատերազմի կամ այդ միջոցների պատճառով էլ նորից մահանում են շատ մարդիկ։ 2001 թվականից մինչև օրս Պատերազմ Աфգանստանում 212000 մարդ է զոհվել։ Իրաքյան պատերազմը 650000-ից ավել մարդ է զոհվել։ 2003-ից մինչև օրս Դարֆուրի պատերազմը Սուդան զոհվել է 300000-ից ավել մարդ։ 2004 թվականից մինչ օրս Կիভু հակամարտության Կոնգո 100 հազարից ավելի մարդ 2004-ից մինչև 2017 թվականները։ Հյուսիսարևելյան Պակիստան 79 հազար զոհ։ 2006 թվականից մինչև օրս Մեքսիկյան թմրանյութերի պատերազմ 250 մարդ զոհվել են։ 2009 թվականից մինչ օրս Boko Haram ապստամբություն 350 զոհ։ 350 հազարից ավել զոհեր։ Մինչ օրս 2011 թվականից մինչ օրս Սիրիայի քաղաքացիական պատերազմը 600 հազարից ավել զոհեր։ 2014-ից 17 թվականը Իրաքի քաղաքացիական պատերազմը 200 հազարից ավել զոհեր։ 2014-ից մինչև օրս Եմենիի քաղաքացիական պատերազմը 233 հազար զոհ։ Փոքր պատերազմներ, որոնք, որոնց ժամանակ զոհվել են 25000-ից ավել, 25000-ից ավելի քիչ մարդիկ, ընդհանուր արմավ 2001-ից մինչև օրս 180 180000 մարդ է զոհվել։ Մեկ տարվա բնական աղետները, որը պեսի մենք պատկերացում կազմում ենք ընդհանորեն մեխանիզմը, մենք նշեցին, ես նշեցի օրինակ 2018 թվականի Եղել է 905 մլնական աղետ, որը հասցրել է 170 միլիարդ դոլարի վնաս։ Միայն մեկ տարում 905 մլնական աղետ է եղել 2012-ին, եւ մենք վերջի տարինեն գիտենք, որ ավելի շատ են։ Ինչի համար եմ այս տեղեկությունները կցել իմ падգամին այսօր սիրներ։ Եվ Բեռնագիրը հիշեցնեմ, ի՞նչ անենք, երբ տեսնում ենք այս ամենը։ Չէ՞ որ մենք էլ այն երկիրն ենք, մենք վերապրեցինք պատերազմ եւ, պատերազ, և այսօր էլ ունենք վտանգներ որպես երկիր եւ որպես ժողովուրդ մենք էլ վերապրում ենք կոവിഡ്ը, կորոնավիրուսը եւ մենք ինքներս ばрақվում ենք, մենք ինքներս ունենում ենք կորուստներ մեր ընտանիքի անդամներ կամ հարազատներ կամ եկեղեցու անդամներ կորուստներ մահվան տեսքով այս վիրուսի պատճառով եւ այլն։ Ինչ անենք, երբ տեսնում ենք այս ամեն բաները։ Եğer որ վերջին շրջանում նաև հետևում էի Աֆغانստանում ինչ է կատարվում, կարծես մարդիկ ինչ ահาวոր ձևով վախենում են եւ ուղակի ահาวոր են, հա, այդպիսի բաներ չենք տեսել, որ ձգտելով Իγκնաթիրը նստեն որ փրկեն իրենց կյանքը, բայց դռները փակ, դռները փակվելով Իγκնաթիրի, մնանում են Իγκնաթիրի վրա, մտածելով կամ երբ միգուցե ինչ-որ մի կեր կարող են այդպես մնալ, երբ որ վրճում են Իγκնաթիրը, բայց օթից ցած են անգնում մարդիկ ինչպիսի սարսափ է, դա ինչպիսի վախ է, դա, որ անգամ մարդը պատրաստնա մեռնի, բայց մեռնելու գնով ֆրկի իր անձ եթե չի էր բրկում ավելով է մահանա, քան թե ապրի այդ երկրում։ Դա իրականում սարսափ է, եւ այսօր այս վախը եւ սարսափը տարածված է, կարծում եմ, շատ երկրներում եւ շատ, երկրներում և շատ ժողովուրդների մեջ, հատկապես փոքր երկրներում եւ փոքր քանակի ժողովուրդների մեջ։ Մենք էլ սիրներ ունենք, մեր վախերը մենք էլ ունենք, մեր անհանգստությունները մենք էլ ունենք, մեր տագնապները։ Ինչ անենք, երբ տեսնում ենք այս ամեն բաները։ Անկեղծ, երբ որ ես պատրաստվում եմ այս խոսքի մեջ մի այսպիսի աստվածային, չգիտեմ, քաջալերան կեկավ եւ միտք եկավ, որ մի պահ դադարի նայել աշխարին, ինչ որ կատարվում է աշխարում եւ նայիր ինձ։ Կարծես այս միտքը որ Աստծո ցեր ես մի փա կարծես այս, այս ամեն աղետները, ցավ պատճառող մտքերը, իրականությունները, այս բոլորը որոնք իրականում սարսափելի են եւ մարդկային լուրջ կորուստներ են, մի փա որ այս ամենը նայում ես, տեսնում ես, իրականում դու համ սկսում ես վախենալ, համ ցավ ապրել, համ տագնապ գալիքո մեջ, անհանգստություն եւ Աստված կարծես ինձ ուզես ծույց տալ այս ուղղությամբ նայ իրին եւ տես արդյոք ես այդ ամենի մասին տեղյակ չեմ արդյոք այդ ամենը եղել են հենց այնտեղ արդյոք այդ ամենը որ տեղի ուննում ես նախապես չգիտեի եւ ցերներ այս համար որ ես կարթացի մի վախենակ նրանցից, որ մարմինը սպանում են։ Սա խոսում է հալածվող հալածողների մասին կամ առհասարակ ճարի եւ ճարով լցված մարդկանց, որ սպանում են հաքեվորներին եւ հավատացյալներին, ու առհասարակ կարծում եմ Տերը խոսում է մի վախենակ նրանցից, որոնք մարմինը կարող են սպանել դա կարող է լինել 사տանան, ճարը եւ ճարով լծված մարտիկ, յուրականչուր պատերազմ, որը տեղի է ունենում եւ ես վստահ եմ որ դա դժողքից է եւ գալիս է ճարից, 사տանայից եւ հրահրում է մարտկանց եւ մարտիկ ավերացություն են կատարում, ինչ որ այլ ժողովրդի նկատմամբ եւ պատերազմmeln կամ երկու, չգիտեմ, ճարով լծված մարտկանց, օրինակ ինչպիսին հիտլերն ու ստալինն էին, նրանց պատրաստում, պատրաստում, պատրաստում է առանձին-առանձին եւ հանկարծ իրար դեմ է դուրսանում եւ միլիոնավոր մարդիկ կործանվում են եւ մեծ աղետներ է տեղի ունենում Չարը հրարում է ամեն բաները բայց միթե սատանան ավելի ուժեղ է եւ զորավոր քան մեր Աստվածը Երբ որ մենք նայում ենք այս ամենին ի՞նչ ենք ցզգում ի՞նչ ենք մտածում Կամ մենք եւ որ որպես եկեղեցի կամ որպես հոգեվոր մարդ ուզում ենք հասկանալ մեր դերն ու նշանակությունը այս օրերի ընթացքում ո՞վ ենք մենք ինչպիսին պետք է լինի մեր ձեռնու նշանակությունը որովհետև որպես երկրի քաղաքացի կատարելով ամեն մեկս մեր պարտքն ու պահանջը երկրի կողմից սահմանված մենք նաև հանդիսանում են երկընքի քաղաքացիներ որը ունենք նորից գործ եւ ծառայություն եւ դի귿 պահելու եւ միևնույն ժամանակ կատարելու մեր գործն ու մեր ծառայությունը իսկ երկընքը ինչ է մտածում մենք ինչպիսին պետք է լինենք Այս ամենը խոսում են սերներ, որ իրականում մեծ աղետներ լինում են, պատերազմներ լինում են, եւ այս ամենի մասին գրված է Սուրբ գրքում։ Եվ այս ամենը խոսում են նորից ու նորից, որ Քրիստոսի վերադարձը շատ մոտ է։ Հիշու՞մ եք ինչ ասաց Հիսուս Քրիստոսը։ Երբոր տեսնում եք թզենին ծախկում է։ Ուրեմն գիտեք, չէ, ինչպիսի ժամանակաշրջան է։ Այդպես էլ երբ որ տեսնեք այս նշանները, իմացեք, որ Իմ վերադարձը մոտ է կամ երկնքի ཐակավորությունը մոտ է։ Ինչ անենք այդ ժամանակ։ Երբ որ տեսնում ենք, որ նշանները խոսում են, եւ մենք տեսնում ենք, որ Քրիստոսի գալուստը մոտ է, աստծո եկեղեցին, աստծո զավակը, աստծո սուրբը, որը դու ես, ինչ պետք է անես այդ ժամանակ։ Ինչպիսին պետք է լինի քո դիրքը։ Քո պահվածքը կոզգացումները, քո գործը, քո միտքը ինչ-որ ցին պետք է լինի, 씨ելիս։ Ինչ էս կարծում։ Վախը պետք է լինի։ Պագնապը պետք է լինի անհանգստությունը թե ուրախությունը։ Չենք ասում, որը պետք է լինի, կամ ուրախտяна, անկամ ամեն ինչ ասացինք։ Դա խոսում են դրա մասին, որ Երևի թե այս ամենը որ տեսնում ենք եւ որոնք նշաններ են որ Քրիստոսի վերադարձի մոտ է, երևի թե մեզ չի ուրախացնում։ Ոճի թե ուրախացնում է այդ ցավը, տագնապը, տարապանքը ոչ իեն, սկալ չհասկանանք, ոչ դա ցավ է եւ ինչի՞ վերջում էս ցավը պատճառելու։ Բայց այն որ Տեր արդեն նախապես խոսել է եւ պետք է կատարվի, այդ ամենը խոսում է նրա մասին, որ մեր Փեսայի վերադարձը շատ մոտ է։ Տեղի ունենալու Ինչ է մտածում Աստված այս ամենի մասին։ Այս օրերի մասին ինչ է մտածում Աստված։ Օրինակ Հայաստանի մասին Աստված ինչ է մտածում։ Ադրբեջանի հետ ունեցած պատերազմի հետ կապված Աստված ինչ է մտածում։ Ինչ է մտածում Աստված։ Հայաստանի հետագան ինչписին է։ Հետաքրքիր հարց է որ մենք կարող ենք գնալ ասել՝ մտածել թե ինչ ես մտածում։ Ինչ է լինելու։ Ինչպե՞սի լույսում ես դու տալու որտեղ մենք գիտենք որ լույսը դու պետք է տաս։ Մենք շատ ժամանակ սերներ մոռանում ենք որ Աստված է Տերը եւ նա ամենագետ եւ ամենակարողն է։ Ա, Շատ ժամանակ մենք մոռանում ենք, որ նա ամենագետ է եւ նա ամենակարողն է։ Շատ ժամանակ մենք, մենք մոռանում ենք, որ նա կարող է միջամտել եւ ընդཐաշք պատմությամբ փոխել իր կամքի համեմատ։ Եվ մենք մոռանում ենք շատ ժամանակ, որ ինչ որ տեղի է ունենում, նա արդեն գիտեր դրա մասին։ Իրենից էր թե իրենից չէ դա այլ հարց է, բայց նա գիտեր դա։ Եվ գիտեք ինչն է մի փոքր ցավ պատճառում ես երբ որ խոսում ենք բացահասական բաների մասին, ինքը իմանալով չի կանխեց դա։ Ինքը իմանալով չի կանխեց դա։ Այս սա մի քիչ մեզ մտածելու, խորհելու եւ տեղի դալիս եւ ցավ է պատճառում։ Չգիտեմ, Աստծո, չեմ կարող։ Ես ինքս Աստված չեմ եւ հարցերի պատասխաններ ես ինքս չունեմ, բայց ցանկ հարցեր եմ ես բարձրացնում, որոնք մեզ կտանեն Աստծո մոտ։ Եվ այսօրվա ընթացքի գլխավոր նպատակը սա է։ Ոչ թե պարզապես փոխանցեմ ինֆորմացիա եւ աջակցամ там, որպեսզի ավելի քաջալերվենք զորանանք, չէ, սա է աջակցamis գլխավոր նպատակը նորոви սկսենք մտածել նորոви սկսենք ապրել նոր կերպով մտենանք աստծո նոր կերպով սկսենք ապրել նոր ձևով եւ եսանից չեն վախենում սեններ նոր ձևով նոր կերպով Ինչ որ տեղի է ուննում եւ ինչ որ ես թվարկեցի,それք բոլորը պետքա ահազանգ լինեն մեզ համար։ Լուրջ անհանգստություն պետքա լինեն։ Ես չեմ կարող ապրել նույն ձևով, ինչպես ապրում եի 20 տարի առաջ։ Որտեղ օինակյամար 2001 թվականի ահաբեկչությունը փոխեց ամբողջ աշխարհի պատմությունը։ Ամբողջ աշխարհի պատմությունը փոխեց։ Յուրախանջուր միջազգային աղետ, որը մեծ բնույթի է, ինքը փոխում է պատմության ընթացքը։ Ինքը հիմնովի կարող է փոխել շատ բաներ։ Եվ ես չեմ կարող ապրել առանցված։ Եթե աշխարը փոխվում է եւ այս աղետները եւ պատերազմները փոխում են աշխարի ռիթմը, աշխարի ընթացքը, մտածելակերպը, կարգ ու կանոն ամեն բան, ինչու հոգեվորը պետք է լինի նույն ճեւով։ Երեկել է, է հայ, մեր ասում, այսօրլեմ հայր մեր ասում։ Երեկել է 5 դրոպե աղոթում, այսօր╚եմ 5 դրոպե աղոթում։ Երեկել է ես շատ այսպես հագիստ ինձ համար Տեր ողորմություն արա, Տեր օգնիր, Տեր ջան, քարքես այսօր նույն ձևի Տեր ողորմություն արա, Տեր օգնի, Տեր ջան։ Ինչո՞ւ մի բան չի շարժվում, ներս երբ որ ես տեսնում եմ, մարտիկ, որոնք զոհվում են։ Երբ որ ես տեսնում եմ մարտիկ, որոնք մահանում են վիրուսի պատճառով եւ քրկություն չունեն, ինչ որ ինձ չի սկսում բորբոքվել, ինչ որ ինձ մի բարկություն չի գալի ինձ վրա, որ սատանան կօգտանում են մարդկանց կյանքը ու ես էլ սատանայի ձեռքից ազատվածն եմ ու սատանային վրայ իշխանություն ունի, որտեղ աստծո իշխանություն։ Ինչ որ մի բան չի շարժում իմ մեջ, որ եմ, ես իշխանություն ունեմ, ես պետքա գործի անցնեմ, ես պետքա գործածեմ դա։ Մենք շատ հաճախ մոռանում ենք Աստծո զորությունն ու կարողությունը արձանագրելով միայն այն, այն ինչ որ տեղի է ունեցել եւ տեղի ունենում։ Իսկ ուրիշ Աստված այդ ամենի մեջ։ Հիշենք մի ցերներ։ Եվ երբեք չմոռանանք, Աստված իր գահին նստած է։ Եվ Ինքն է Տերը այս աշխարի, եւ Ինքն է Տերը մարդկության եւ նա է միակ ու ճշմարիտ եւ ամենակարող Աստվածը։ Երբեք չպետք է կասկածենք Աստծո զորության վրա։ Երբեք չպետք է կասկածենք, որ Աստված իր ժողակներին աջակցանել եւ օգնել դիտի։ Կարող ենք ասել ամեն այս խոսքին։ Ու խնդրում եմ քեզ, մի հիշիր ովը է մի դեպք, որ ըստ քեզ Աստված չի աջակցել, կամ մարտը մահացել է, կամ հիվանդացել է, կամ փորձանքի է հանդիպել, կամ կորուսներ ունեցել։ Խնդրում եմ քեզ, մի նայիր երևույթին եւ ասա, բա ինչու է սա այսպես շատ էլ ուզենաս հենց դրա համար որ դու այդպես ես հարցական տալիս կամ հարց ես տալիս աստծուն այ հենց դրա համար էլ աստված չի պատասխանի քեզ աստված պաշտանել գիտի իր զավակին իր ժողովրդին պաշտանել գիտի աստված եւ նրա զորությունը շատ, շատ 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 մեծ է եւ մենք երբեք չպետ չպետք է կասկածենք նրա զորության վրա կարող ենք ասել ամեն 300 հոկանոց բանակ, երբ որ հաղթում է 139 հազարանոց բանակին, եւ այդ հաղթությամբ պատճառը նրանց զենքերին, երբ որ մենք նայեն 300 հոկու զոնքերին, քիչ է, քիչածն է կին ինչպիսի զենքեր ունێت Գեդեոնը եւ 300 հոկին Գեդեոնին հետեւող։ Ինչ զենքերով նրանք դուրս եկան այս հզոր բանակի դեմ։ Քիչ է։ Սափոր եւ ջահ։ Էտեր իրան զենքն է։ Եվ հաղթեցին 139 հազարանոց բանակին կոտորեցին ուղակի։ Ինչու՞, որտեւ Աստված էր նրանց հետ։ Այս սա է մեր Աստծո զորությունը։ Մեկ մարդը հաղթեց 1000 մարդու էշի ծնոտյով։ Այս սա է մեր Աստвача։ Մեկ պատանի երիտասարդը, որ չեր varcharում հսկա գողյաթից, Պարսատիկով, Ռագատկայով վայր գցեց հսկային, որից բախեր ու մեր ամբողջ Իսրայել բանակը եւ Սավուք Թագավորը։ Այս այեմ mLast ոճը։ Երբեք չկասկածենք Աստծո զորության վրա ցիներ։ Եվ երբեք չկասկածենք, որ Աստված ի վիճակի է ապաշտանելու, պահելու իր զավակին։ Փառք Աստծո։ Փառք Աստծո։ Կան բաներ, որ պետք է լինեն, եւ պետք է կատարվեն։ Մեր կյանքում, մեր երկրում, մեր ազգերի մեջ։ Որքան էլ մենք ուզենք թե չուզենք, պետք է կատարվեն օրինակի համար կներեք մի փոքր համարցակ բան եմ ասում, բայց խորը վելյուցություն չի, մեր լյուցություն է, բայց ոչ խորը մակերեսորեն մենք շատ են աղոթել՝ Տեր կանգնեցրու կորոնավիրուսը։ Խանդիր եւ կանգնեցրու այս ամենը։ Մենք աղոթել ենք, որ սա ճարից է եւ այո, այսօր ես ասում եմ, որ ճարից է, որտեւ յուրախանչուր, ճարբան դա աստուցի կարողն էլ, դա ճարից է մայս հարցի առաջանում հարցի առաջանում ինչպես պետք է իրականանա աստծո ծրագիրը կամ ոչ աստծո ծրագիր այսպես չասենք ամբողջական աստծո ծրագիրը սուրբ գրքում գրված կինչպես պետք է իրականանա որ ները պետք է գա աստծո ծաջարի մեջ նստի խաղության մարդ պետք է իրեն հրճակի եւ պետք է հալածանք լինի եւ որից հետո պետք է նաեւ գա մեր ֆրկիչը ինչպես պետք է լինեն այս ամենը այո չար են եւ վատ են ես ընդունում եմ եւ պետք է աղոթենք որ Տերը կանգնեցնի բայց մի թե աստված կկանգնեցնի եւ որ ես չեմ խոսում մասնավոր հիմա ես խոսում եմ այն ինչ որ նպաստելու է աստծո ծրագրի կամ ցurgրքի խոսքերի իրականացմանը այո կամ բաներ որ աստված չի կանգնեցնելու եւ դա լինելու է Այո, դա ծավե պատարումն ավասսուն, բայց Աստված դա չի կանգնացնելու, որտեւ դա սուր գրքում գրված ինչ որ բաներ են, որ պետք է տեղ ունենա։ Բաներ են մեղքի պատճառով, բաներ են parzapes մարդկանց չարության պատճառով, բաներ են, որ Աստված է անում կամ Աստված է թույլ տալի, բայց պետք է կատարվեն։ Երբ որ Հիսուսին ասացին, որ չպետք է լինի քո մահը խաչելությունը, Հիսուս ասեց. «Անմիտներ չեք հասկանում, որ ես այս ժամի համար եմ եկել»։ Եվ ես պես քե գնամ այս մահվան ճանապար։ Մի քանի համարներ եմ ուզում կարդալ Սիրներ Սուրբ գրքից Եսայա մարգարեությանից՝ զուտ ներկայացնի ներկայացնում է թե ինչպեսին է մեր Աստված եւ այն հզոր ազգերը որքան փոքր են իր արժчев։ Եվ ես ուզում եմ որ դու ընդունես սա, որ պես քո ազգի մեջ բնակող մեկը այս երկրում բնակող մեկը, որպես քո ազգի մեկ մարդ Եմ եւ նույն ժամանակ նաեւ անznakan ընդունում է, եթե քո կյանքում ունես շատ դժվարություններ եւ խնդիրներ։ Նաեւ ինչpisին է մեր Աստծո զորությունն ու կարողությունը։ Որովհետեւ ծիրոչն է ཐակավորությունը եւ նա իշխանու, իշխանություն է անում հեթանոսների մեջ կամ մեր արեմեցյան թարգմանությունը ասում է՝ տիրում է ազգերի վրա։ Նա տիրում է ազգերի վրա։ Այն ազգերի վրա, որոնք հարցակվում են եւ կոտորում են, որոնք ուժեղ են եւ ճնշում են։ Այդ ազգերի վրա է տիրում է մեր Աստվածը։ Ես Հեսայա մարգարություն 40-րդ գլխից մի քանի համարներ եմ ուզում կարդալ։ Սա կարդացի ես Սաղմոս 22:28-ը եւ հիմա Հեսայա մարգարություն 40:15, 17, 22, 26 խոսքերը։ Ահա ազգերը՝ դույլի, կպած, կաթիլի պես են։ Ես չգիտեմ, ո՞նց կարելի է ազգերին ժողովուրդներին, պետություններին, այն էլ ģեր պետություններին այսպես նկարագրել, բայց դա կարող է անել միայն Աստված։ Ահա ազգերը դույլին կպած կաթիլի պես են։ Երբ կշերքի փոշին հավասար են համարվում։ Ահա կղզիները վեր խաղացող շամ, շամանդաղի կամ մեկ կամ մարախուղի պես են։ Ինչպես է, հա, մենք գիտենք Մարախուղը, եսպես տեսնում եք, որ լիթե լույսերը ընկնում, քշվում են եսպես։ Իսկ իմ համար կղզիները այդպես են։ Բոլոր ազգերը նրա առաջին ոչնչիպես են։ Ոչնչից էլ պակաս են եւ ունայնություն են համարվում նրա համար։ Նայ երկրի շրջանի վրա նստողը, որը բնակիչները մարախներիպես են, նայ է, որ երկինքը տարածում է վարակուղիպես։ Եվ նրանց սփրել այդ վրանիպես բնակվելու համար նա է իշխաններին ոչինչ չնողը նա է իշխաններին ոչինչ չնողը հիշում եք հիտլերի կործանումը նա է իշխաններին ոչինչ չնողը որ երկրի դատավորներին ոչինչիպես է անում նրանք հազիվ թե տնկվում են Հազիվ թե ցանվում են, հազիվ թե նրանց بُնը արմատանում է երկրում եւ նա փշրում է նրանց վրա եւ նրանք չորանում են։ եւ նա ներողություն, եւ նա փճում է նրանց վրա եւ նրանք չորանում են։ Պարիներով հաստատման ճանապարին են, հաստատվեցին եւ Աստված մի հատ փճում է ու չորանում են։ Եփոթորիկը նրանց կրում է մղեղի պես։ Ուրեմն հարց է տալի Աստված Ուրեմն, ո՞մ ու եք ինձ նմանեցնում։ Որսմե yes science, որ ինձ նկարագրեցի։ Հիմա դուք ո՞մ եք ինձ նմանեցնում։ Կամ մեկը, որ, չգիտեմ, 100 անգամ, կամ 1000 անգամ, կամ 1 միլիոն անգամ ապակաս է ինձանից, դու կարող ես ասել, այս մարտը կամ այս անznavorutyunə կամ չարը կամ սատանան կամ եսին որևէ մեկը Աստուծո միլիոն անգամ ապակաս զորություն ունի, բայց զորություն ունի։ Ո՞մ եք ինձ համեմատում։ Որը մն ունեք ինձ նմանեցնում, որ ես նման լինեմ, ասում է Սուրբը՝ վեր բարձրացեք ձեր աչքերը եւ նայեցեք, ով է ստեղծել սրանց։ Նրանց ձօրքերը թվով հանողը, որ նրանց ամենին կանչում է անունով, մեծ իշխանությամբ եւ սաստիկ զորությամբ մեկը չի կորچելու։ Ես Աստված ասում է, սայեմ։ Այսպիսի զորություն ունն է որ ազգերը ինձ համար փոշիի նման են որ թակավորներին որ հաստատում են ես փճում եմ ու նրանք չորանում են սա եմ ես իմ զորությունը այսպեսին է ու դուք ինձ ու՞մ եք նմանացնում սիրելի քույրեր եղբայրներ ուզում եմ որ մեր ընթացքը փոխվի ով կընդունի ֆարկասում ովքա համարի որ Աստուծո է այս խոսքը եւ կփոխվի ուրեմն ֆարք ծiroչը ես վստահ եմ որ այդ անձնավորությունը շահեց իմ անձնական կարծիքն է ուզում փոխվի մեր ընթացքը եւ փոխվի այս կերպով ինչpisին ես լինեմ այս իրադարձությունների ժամանակ առաջինը չվախենամ չվախենամ եւ ցույց տամ որ սատանան վախեր բերի իմ մեջ դա կլինի ուղված անմիջապես ինձ, իմ երկրին, իմ ընտանիքին, իմ տարածաշրջանին կամ առհասարակ երկիր մոլորակին չվախենամ։ Եվ չվախենամ այս մտքով, որ Տերը հзոր է, եւ ինքը գիտի ամեն բան, եւ շատ բաներ ինքը թույլ է տալիս, որպեսզի իրականանան գրվածները, ինքը տեղյակ է եւ ինքը վերահսկում է, եւ ես աստծո զավակն եմ։ Ես աստծо ծավակնեմ։ Ես իրավունք չունեմ վախենալու։ Վախը կարծում եմ ես эсպես։ Վախը հավասարազոր է հավատքին 사տանայի համար։ Ինչպիսիին որ հավատքն է մեր աստծո համար, այդպիսին վախն է 사տանայի համար։ Երբ որ ես ու դու սկսում ենք բախենալ եւ տեղ տալ տարբեր իրավիճակներին եւ երևույթներին, որ մենք նայում ենք, Սատանան սկսում է գործել մեր կյանքում։ Երբ որ մենք սկսում ենք հավատալ Աստուն եւ Աստո Զորոստյանը, Աստված սկսում է գործել, որտեղ հավատքը Աստուհի շնորհությունը գրավում է։ Հավատքը թույլ է տալիս, որ դժոխքը լրի եւ երկինքը խոսի։ Հավատքը թույլ է տալի, որ աշխարհի զորությունները քանդվեն եւ կապվեն, ինչու որտեւ հավատքով մեկը կողնեց ու զորավոր աղօթ բարձրացրեց, ոչինչ չեն կարողանալ։ Որտեղ Աստված է տվել այդ իրավունքը այս մարդուն, ինքը հավատքով խոսք ուղարկեց եւ հավատքով աղոթք արեց, վերջացավ։ Եվ Հիսուս ասեց, աշակերտներն էլ ասացին. հավատքով արած աղոթքը կբժշկի, հավատա եւ կփրկվես։ Ինչից կփրկվես։ Մենք շատ հասարակ ենք ասում փրկվել, այտ ինչի՞ս է փրկվում։ Տեր Աստված ասում է, ինձ երկից ոչ մեկ չի կարող ձեզ խللը։ Ճիշտ է թե ոչ։ Իս նա որ հավատում ա ու ապաշխարում ա դա նշանակում ա սատանայի ձեռից աստվածը խլում ա։ Ինձ ու քեզ։ Աստծո ձեռից ոչ մեկ չի կարող ոչինչ եւ ոչ մեկին խլել։ Բայց աստված ամեն օր հազարավոր մարդիկ սատանայի ձեռից խլում ա։ Դժողքից տեղափոխում ա երկինք։ Հավատքը։ Մի вахացիր։ Վստահիր ինձ։ Հավատա ինձ։ Կանչիր ինձ։ Քո երկրի համար։ Քո ժողովրդի համար, քո ontaniki-ի համար, քո համար կանչիր ինձ եւ մի վախեցիր։ Այո, վախեցնող էն, բայց մի վախեցիր։ Ոստի մի վախենալ նրանցից, որովհետեւ ոչինչ նրանց ոչինչ նրանցից, որ մարմնի սպանում են եւ հոգին չեն կարող սպանել։ Բայց ավելի վախեցին նրանց, այսինքն նրանք հաջողության կհասնեն միվախեցիր նորից որովհետև ես քո ετεվում կանգնած եմ քո արջևում կանգնած եմ և ես եթե մի բան թույլ տամ քո կյանքում դա կատարվելու է միվախեցիր հիմա չեմ կարող խոսել ես քեզիներ մեկ օր երևի թե պատրաստ կլինեմ կխոսեմ դեպքերի դիպացների իմ կյանքում անետայի կյանքում առհասարակ մեր կյանքում որոշ բաներ որտեղ ունեցել որ աստված անձամբ խոսել է միվախեցիր քեስ չարបាន ի՞նչ պատահի Ու աստմար մնավոր եւ մարդկային կողմանե ճարբանը տեղ ունենում։ Բայց ինչ նկատի ուներ Աստված, ասելով ճարբան քեզ չի պատահի։ Լավ, անցել մտել ենք այստեղ մեկ բան ասեմ սուրգրկից եւ կանցնենք առաջ։ Թե ե մահվան շուկայի զորի մեջ էլ քայլեմ, ինչի ասում հաջորդ խոսքը։ Ճարից կամ ճարբանից չեմ վախենա։ Փաստորեն մահվան շուկը ճարբանը չէ։ Եյեմ ավան շուկի ձորի մեջ էլ ես քայլեմ ճարից կամ չար բանից չեմ ախենը։ Իսկ մենք շատ ժամանակ մավան շուկի ձորը տարապանքի ուղի ցավը մենք վերագրում ենք որ դա չարը, է ճարը։ Հարցի առաջանում։ Երբ որ կոտորում էին առաքյալներին ու աշակերտներին հարյուրավոր եւ հազարավոր հավատացանների առութների بەرանն էին տալիս եւ կենթանի կենթանի հրկիզում էին са չար բաներ սա չար բաներ իսկ եթե չար բաներ ինչ վեր թույլ տալի աստված կատարվի ի զավակների կյանքում այո չարը մարմնավոր կողման է բայց աստծո կողմանը մի գուցե սա այլ մի բան է ցելիս ինչել որ կատարվի քո կյանքում եթե դու աստծուն ես վերստին ծնված ես եւ եթե դու պատկանում ես աստծուն մի вачаծիր ոչնչից ոչ մի բան թող քեզ չвачаծնի ինչ էլ կատարվի հոգյանքում միև նույնը ես չարիս չեմ вачаնալու միև նույնը ես աշխարհից չեմ вачаնալու աշխարհ ուզում ես ինձ վвачаծնես ուզում ես ինձ ծապ պատճարես ես չեմ վвачаնալու որովհետև իմ հավատքը եւ իմ հույսը աստված է Փարքիրը ես տեղ չեմ տա դժողքին աստված շահ հզոր է այո եթե հոգեբորց ես Երբ չես ապաշխարել, եթե մեկը այստեղ նստած է եւ վերստին ծնված չի, կամ մեկը մեզ դիտում է եւ վերստին ծնված չէ, առաջին բանը քեզ համար սա է՝ վախեցիր։ Վախեցիր, որովհետեւ դժոխքն է սпасվելու։ Վախեցիր ու այդ վախը քո քես տանի ապաշխարության։ Եթե ապաշխարած չեմ, պետք է վախենամ։ Իսկ եթե ես, ես վերստին ծնված հոգեավոր եմ, Տերը Հիսուսը ինձ անձամբ ասում է՝ մի վախեցիր։ Միայն քո վախը թող աստուծուն։ Վախի պատճառով կանխիր ճարը գործելը, մեղքը գործելը։ Սուրփ ապրիր Վախիդ պատճառով։ Վախիդ պատճառով իղբորը ճար մի խոսա։ Վախիդ պատճառով իղբորը սիրիր։ Վախիդ պատճառով ճար բան մի գործիր ս bárին սերմանիր։ Վախիդ պատճառով մի նախանձիր, Վախիդ պատճառով մի հայոյիր, Վախիդ պատճառով մի շնացիր, Վախիդ պատճառով մի գողացիր։ Այդ դրա պատճառով որ վախենում ես, Աստված քեզ դժող կտանի, եւ դու դժող կգնաս, հենց այդ մեղքի մեջ մնալու պատճառով։ Այդ դա դու քեզ հետ պահի։ Այո, вахացիր դրանից, բայց մի վախեցիր, թե ինչ կտարվի իմ կյանքում։ Աստված ինձ չի կարող պահել ու պաշտպանել, Աստված ինձ չի կարող ֆրկել ու ազատել ոչ ելներ։ Աստված իր ժողովքին ազատել եւ ֆրկել գիտի, եթե համաձայնես, ամեն ասա։ Աստված գիտի պաշտպանել իր ժողովքին եւ փարգիրեն։ Փարգիրեն։ Շատ բաներ պետք է լինեն, որտեվ գրվածները պետք է կատարվեն։ Որքան էլ մենք չուզենանք դրանք իրականանան, դրանք իրականանալու են, եւ Սուրբ Գիրքը արդեն խոսել է դրանց մասին ծիներ։ Եվ նշաններ կլինեն՝ արեգակումը եւ լուսնումը, եւ աստղերումը, եւ երկրի վրա հեթանոսների խրովություն կտագնապեն, ծովը կգոչի եւ կծեփան ալիքները, որովհետեւ մարդկանց սրտերը կնվաղեն։ Վախից եւ այն բաների սпасելուց, որ բոլոր աշխարհքի վրա պետք է գան։ Հիմա դուք ասեք, իրականա էս խոսքը, թե ոչ։ Ամբողջ աշխարհը վախի մեջ է, էլ ինչ պետքա լինի։ Էլ ինչ պետք է պատահի մեր գլխին, որ մենք, չգիտեմ, ամբողջ աշխարհը տագնապի եւ վախի մեջը։ Եվ այն ժամանակը տեսնեմ մարդու worth-ին։ Եվ այն ժամանակը տեսնեմ մարդու worth-ին ամպերի վրա եկած, զորությամբ եւ մեծ փառքով։ Եվ երբ որ այս բաները սկսեն, սկսած լինեն, վեր նայեցեք։ Ձեր աչքերը վեր բարձրացրեք։ Եվ բարձրացրեք ձեր գլուխները, որ ձեր փրկությունը մոտ է։ Մենք ի՞նչ ենք անում հիմա։ Մեր գլուխները, մեր հայացները վեր են բարձրացնում, տեսնելով էս ամեն արհավիքները, որ կատարվում են, թե վախենում ենք եւ քուչ ենք գալիս tagnapumենք եւ սկսում ենք խնդիրներ եւ tagnapներ մեր կյանքում տեղ տալ, որոնք վախեր են առաջացնում։ Հիսուսը առաջարկում եւ ասում է. վեր նայեցեք, ձեր հայացները բարձրացրեք, ձեր գլուխները բարձրացրեք։ Եթե որ այս ամենը տեսնում եք, ուրեմն իմացեք, ձեր փրկությունը մոտ է։ Կներեք էլի, բայց ասեմ Այս ամենը նման է սրան, որստիպված ամեն ենք ասում։ Այս խոսքերը չի համապատասխան, կներեք, բայց ընդհանուր, այստեղ ձեր դեմքերը ես տեսնում եմ, բոլորինը չեմ ասում, այլ ընդհանուր խոսում եմ։ Երբ որ Հիսուսը քեզ ասում է, հիմա Հիսուսը եկել է քեզ կո ամեն ամ մեծ ցավի մեջ։ Որ քեզ մեծ ամենամեծ ցավն է պատճառ, պատճառել եւ ամենամեծ Հիսուսը ֆիզիկապես հայտնվում է քեզ։ Ֆիզիկապես հայտնվում է քեզ։ Դու արտասվում ես ցավի մեջ ես։ Մենակության մեջ։ Ու քեզ ասում է՝ հայացքդ դեր բարձրացրու։ Գլուխդ վեր բարձրացրու։ Քո փրկությունը մոտ է։ Ես ընդունում եմ, որ մեր ամենները խոսում են մեր մտքի եւ մեր հոգեվիճակի մասին, բայց ելնել այստեղից այս ça եմ ուզում, որ այսօրվա պատգամը փոխի մեր մեջ։ Այս սապըդ կա փոխվի մեր մեջ։ Ո՞նց ցավը եւ տագնապը աշխարհի համար մեզ համար պետք է հույս լինի, գիտե՞ք։ Այո, ցավը նաեւ մեզ համար մար մարդկային կորուստներ, պատերազմներ, նրանք ցավ են եւ անդառնալի են եւ ահա որ ցավ են, բայց մեկ ուրիշ մի բան կա։ Ես պետք է տեսնեմ, որ փրկության օրը մոտ է։ Ես չէ՞ պետք է վախեցնի, այլ իսկ պետք է զգաստացնի, որ ես իմ բրկությունը ապահովեմ աստծմով, եւ երկրորդը՝ վազը։ Եվ անեմ այն, ինչ որ Աստված ուզում է, որ ես անեմ, որովհետեւ նրա վերադարձը մոտ է։ Երկրորդը Առաջինը սա է, չվախենան, կամ եթե կուզեք երկրորդը դրեք, որ չվախենան, առաջին ապաշխարել աշխարիքների համար երկրորդը չվախենան, գողին տեղ չտանք, ինչ անենք, երբ որ տեսնում ենք այս ամենը, չվախենան։ Երկրորդը մართուց ակնկալիք չունենanak։ Հայացքներս ուղենք Աստծո։ Վեր բարձրացրու հայացքը, գլուխը վեր բարձրացրու։ Մართուց կտրիր հայացքը, սпасումներ այդ կտրիր պետություններից, գերտերություններից նախագահներից հայաց կտ կտրիր քո քերից հոպարից բարեկամի չգիտեմ տղայիսը ծնողիցը կտրիր հայացքից կտ. ինչպիսի իրավիճակում կաս բարձրացուքո հայացքը ինձ մարդուց մի սпасիր ահա տiroջ աչքն նրանց բախեցողների վրա է եւ նրանից նրանց վրա որ նրա ողորմութիանն են սпасում որ ֆրկի նրանց անձերը մահից եւ սովի ժամանակին նրանց կերակրի սաղմոս 33 18-19 Աստո աճք Տիրոջ աճք նրանից վախեցողների վրայ է։ Եվ նրանց վրա בורոնք ողորմություն են սпасում Աստուծոց։ Ոչ թե մարդուց, այլ Աստուծոց։ Մեր երկրի համար քաղաքական գործիչները հյժոր հայրն ու մարդիկ ինչ որ կարան անեն ու պետք է անեն եւ անում են կամ չգիտեմ բայց իմ ու քո կարողությունը իմ ու քո կարողությունը հոգեոր է եւ իմ ու քո կարողությունը աստվածն է ես ինչ չեմ ուզում էստեղ հորդորել ինձ ու քեզ որքան ուզում եմ հիմա հանդիման ինձl քեզել որքան անգամներ ենք մենք ասել Գերանի էլ ես։ Չգիտեմ, աշխարհի այսինչ երկրի նախագահը միゃ սենց կանգնի, սենց զերը խփի սեղան assi դե։ Հերիքո բոլ եղավ էլի, միゃթը հելա այդ փոքր պետությունը այդ հանգստացեք ու հանդարձվեք ու կամ էլ չգիտեմ, միゃթ լավ պետություն, որ մեզ հետ շատ լավ է, բարի դեմոկրատական փոխարաբերություն ունի, սենց մեկ էլ մի գիշերվա մեջ հարցեր լուսնի ու ընդ զորքը մցնեն օրինակ Հայաստան։ Ապահովությունը կարծես մենք դրա մեջ ենք տեսնում։ Ցելիս։ Հա հանդիմանությունա, քեզ էլ ինձ էլ։ Ոհան մեր հույսը, ոմից ամեր спаսումը։ Ի ամեն մարդու իր գործ անի, իմը քո գործը մեր աստուն բարեխոսելն է, այ մեր երկրի եւ մեր, մեր ժողովրդի համար։ Իմը քո գործը Աստու առջեւ կանգնելն է մեր ժողովրդի համար։ Բայց երբ որ ես ու դու թվենք տալիս վախերին, մենք սկսում ենք մարդուտ спаսել։ Երբ որ մարթը ումից որ սпасում ենք, ինչից որ սпасում ենք այդ մարթը, չի լինում այնպես ինչպես որ մենք սпасում ենք։ Օհ։ Կորցանումը արդեն մեր մտքում եւ մեր սրտում է։ Դիր ամեն番 կողքի։ Այստեղ տարած մարթիկ կան։ Իրանք կը վկայեն եւ կասեն. Ով կարող էր ցեզանիից Ստուริկ իղբայր դու կամ ով կանestը անժի քույրը տատիկները մեր papիկները մեր քույր եղբայրները ավակ բրուբի եղբայրերը ով կարող էր ասել որ մեկ օր սովետ միությունը փլուզվելույ է դուք կամ ձեր ժամանակվա մարդիկ կարող եք վկայել ու ասել որ սովետ միությունը մեկ օր կփլուզվի շատ <-itarian> դժվար է ման եթե խոսում ենք ավելի խորքային խոր հա տայիներ գնան 80-ական սկզբեր 70-ական 60-ական 50-ականներ անհնարին էր։ Բայց +6 +6 ակնթարթորեն այո նախապատմությունը ավելի երկար է, բայց միանգամից աստու համար անկարելի ոչինչ չկա ցերներ։ Աստված չի բաթվելու։ Եվ իր եկեղեցին էլ չի բաթվելու։ Եվ եթե իր եկեղեցուն որևէ բան անհրաժեշտ է, ուրեմն մացեք հակառակորդը բարտվելու է այդտեղ բայց ոչ աստծո եկեցին եկ նա տերյակ է ամեն բանից ամեն բան նրա համար բաց է եւ նա տերյակ է մարթուս երբեք չակ կանենք սիրելներ մարթը ոչինչ մեզ չի կարող անել այո կարող են շատ բաներ անել բայց նորից մեր հույսը թող լինի աստված եւ աստված ինքը եթե անգամ մարթը ոչինչ չանի Ինքը ունի մեծ ծկանը, որ կարող է օգտագործել։ Ինք ունի ագրավները, որ կարող է օգտագործել։ Ինք ունի էշը, որ կարող է օգտագործել։ Եթե անգամ մարդը չլինի, չլ որ ինք հօգտագործի, ինքը գիտի ինչ եւ ում օգտագործի։ Մեր հույսը լինի Աստված, մեր спаսելիքը լինի Աստուծ պարքիրեն։ ᱱա տեղյակ է ամեն ինչից, ինչի մեջով դու անցնում ես։ ᱱա գիտի քո բոլոր ցավերը, ᱱա գիտի քո բոլոր արցունքների մասին, ᱱա գիտի քո բոլոր վախերի մասին, որ դու այսօր թույլ ես տվել։ ᱱա գիտի նա տերյակ է մարդուց մի սпасիջ մարդը չգիտի ոչ կո ցավի մասին եւ չգիտի էլ կո ցավի դարմանի մասին բայց աստված եւ նա գիտի եւ նա գիտի եւ կարողություն ունի եւ կարողություն ունի գիտեք ինչու նայվ չպետք է բախենանք եւ ինչու պետք է մեր հայացք ուղղվաս նյասուն եւ աստոց зерքին որովհետեւ ինքը մեզ հետ է ու ոչ միայն ինքը, ինքը մեզ հետ է ինքը մեր մեջ է Եվ ոչ մայն ինքը մեզը, ինքը հանուն մեզ է նայev եւ մեզ համար է նայev կանգնած դժողքի արչե, չարի արչե, աշխարի արչե։ Ամեն։ Միթե էլ better եմ ես տեսնում, որ ինքը հանուն ինձ կանգնած է։ Հանուն ինձ կանգնած է դժողքի արչե եւ աշխարի արչե։ Միթե ես այդպես եմ տեսնում։ Էդպես ասում Սուրգիրքը։ Որեմ ես այդպես պետքա տեսնեմ։ Իմ աղօթքները այդ տեսանկյունից պետք է բարձրանան։ Իմ ապրելը եւ իմ խոսելն ու իմ քարոզելն ու վկայելը այդ տեսանկյունից պետք է լինեն։ Ինքը իմ համար կանգնած է։ Ու ես ամեն բան պետք է անեմ, ինչ որ սուրգիրքը խոսում է եւ թույլ է տալիս, ամեն բան պետք է անեմ, որ Աստված նաեւ իմ ժողովրդին եւ իմ երկրի համար կանգնած լինի։ Ինչ է դա Ինչ է աննաժեշ դրա համար։ Սուրգիկսով րեսնում եմ ես։ Սուրգիկսով րեսնում եմ, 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 եմ ես։ Բայց մերը մարտուց չակնկալ են։ Դու اوف սիրելի հոկի, փոքր ճնջուկներից ավելին ես։ 250 դրամից ավելին ես։ են գիտենք մեկ դանկին 500 դրամ է երկու ճնճղուկը մեկ դանկի էր վաճառվում 250 դրամ մեկ ճնճղուկը դու ավելինես կներես որ էսպես եմ ասում բայց ես չեմ ասում դա երբեք չեմ ասել բայց կրկնեմ հիմա նրանց ասածները կրկնեմ բայց ոչ համաձայն լինո ու այստեղ մի քիչ տեսնում եք այս հումորի զգացումը ինստեղ ցագորցության գլուխ գործոցին համեմատում է 250 դրամանոց ճնճղուկի հետ հասման ոչ թե դե համապատումը, այլ համապատելով նրա առավելությունն է ցույց տալի, ասենք համապատումը պետք է անես գոնե հավասարաչափ կամ հավասարազոր 1-ի հետ, չէ՞։ Աստված վերցնում ամենափոքրը, ասում է՝ նայիր։ Նրանց մասին ես գիտեմ։ Ինչես կարծում որ ես քո մասին տեղյակ չեմ։ Դու նրանցից ավելին ես։ Դու նրանցից ավելին ես փառք ասում։ Չհանձնվես երբեք։ Ողերը Եվ tagնապները կոկնեն կամ նպաստեն որպեսի ես ու դու հանձնվենք չհանձնվես երբեք։ Կյանքի դժվարությունները, մարտահրավերները, երբ որ կհանդիպեն մեզ նպատակ ունեն վախեցնելում ես եւ իթ մղելում ես եւ նպաստելու որպեսի մենք հանձնվենք չհանձնվես։ Բարի գործ, գործ գործելուց չհանձնվես, Աստծո մեջ մնալուց չհանձնվես, Աստծու վրա հույսը դնելուց չհանձնվես, քո կոչումը կատարելուց չհանձնվես։ Օրտնելուց Բարձրացնելուց մարդուն չհանձնվես, ավետարանալուս չհանձնվես շառնագիր եւ գնա առաջ։ Ես այս Հակայության նույն 40-րդ գլուխը, ես կարդում եմ ամենը 40-րդ գլուխը Եսայա, կարդացինք սկզբից աստուծո մեծությունը եւ ազգերի փոկությունը, տեսանք այնտեղ։ Հիմա նույն գլխի 40-րդ գլխի 27-28 խոսքերն եմ ում կարդալ։ Ինչու համար ասում ես, որ Հակոբ եւ ինչու ես խոսում ով Իսահել թե ի՞նչ անապարը ծածկված է դերից։ Եվ իմ Աստվանից զանցը եղած իմ իրավունքը։ Այսինքն ինք անհապարներ Աստված չի տեսնում։ Տեր Աստված չես տեսնում, ինչ ա կատարվում։ Իմ իրավունքներին ինչի՞ չես պաշտպանում Աստված։ Ախր տեսնում ես, որ ոտնահարվում է, տեսնում ես, որ ինչ-որ սին իրավիճակ է իմ կյանքում։ Միթե չգիտես կամ չես լսել, որ հավիտենական Աստված է Եհովան Երկրի ծայրերի ստեղծողը, նա չի հոգնում եւ չի բաստակել նրա հանճարը անքննելի է միթե չգիտես այս ամենը երբ որ դու ասում ես դեր դու ինչes տեսնում ես կամ իմ ճանապարները իմ իրավունքներ ինչու՞ չես կատարում միթե չգիտես միթե չգիտես որ աստված հավիտենական աստվածն է يهովան երկրի ծայրերի ստեղծողն է փարքիրան եւ նայեք այն խոսքերը որ մենք շատ ժամանակ օկտագործում ենք Ես կարդացի այս նույն գլուխից։ Վերջաբանը այս գլխի 40-րդ գլխի Եսայի։ Այս խոսքերը երբ որ կարդամ, բոլորդս կհասկանাক կա թե ինչի մասին է խոսքը, որ թե բոլորս քաշ տեղյակ ենք։ Նա է հոգնածին ուշտվողը։ Եվ նա է կարողություն չունեցողին զորությունը շատացնողը։ Ժառանգները կհոգնեն եւ կvastakեն։ Եվ ընտիր, ընտիր եւ ընտիրները թូលությունով կթุลանան, բայց ծիրոճ ապավինողները հա� կնորոգվեն ուժով թե վերով վեր կսլանան արտիվների պես կվազեն եւ չեն բավտացել կհոգնեն կգնան եւ չեն հոգնի փարկ մեր ասում Աստված խոսում է այս զորության մասին ազգերի փոկրության մասին եւ եվ... հետո խոսում է ասում են ի՞նչ ես ասում որ ես քեզ չեմ տենում քո ցավից տեղիակ չեմ ի՞նչ ես խոսում որ ես քո իրավունքը չեմ կատարում միթե դու չգիտես որ ես ստացնեմ որ ստեղծել եմ ազգերը եւ ամեն բան գիտեմ եւ ամեն բան վերահսկում եմ Հանսն դվես Եթե անգամ ցույլացել ես իմացիր ես եմ ցույլացողին ուշտվողը եւ նրանք որ ինձ ապավինում են ես նրանց զորացնում եմ որ ճանապարհն ես դու ընտրում ցավի տարապանքի կորուստի մեջ ես ո՞ր ճանապարհն ես դու ընտրում ցավը հանձնելը թուլանալը ո՞ր ճանապարհն ես դու ընտրում Դավիդ Վիլկերսոնը ինձ հետ արքիր պատմություն էր պատմում մի հովի մասին Հովիվը մեկ օր Արդեն, այսպես հանձնված, տագնապի մեջ, այլևս չէր կարողանում պայքարել եւ սկսում է քիսվել ու թուլանալ ու արդեն արդեն էլ տեղի է տալի ամեն բան այսպես։ Կյանքում լինում են այդպիսի параգաներ։ Երբ որ արդեն դու զգում ես, որ էլ չես դիմանում, շատ դժվար է եւ հանձնելուն կարծես մոտ ես լինում։ Ա- այս папик նոթատիկ իրենց 5-6 ամսական <th>թորնիկին քնածնում են իրենց մոտ եւ առավելության արտանանում են տեսնում որ թորնիկը մահացել է ախտորոշում են բժիշկները, չգիտեմ, ինֆակտ է երեխայի թե սրտի կանգ է լինում։ Մայրը իրենց աղջկա երեխան է լինում։ Մայր այս ցավից չմխիթարվելով մեկ տարի հետո ինքնասպանություն է փորձում գործել չափից ավել նարկոզիկ թմրադեղ ներարկելով իր մարմնի մեջ չի մահանում, բայց խանգարվում է նրա միտքը, նրա ուղեղը վնասվում է։ Միntածք հետո տղային ձերփակվում են եւ դատապարտում են ծմահ կամ մահապատիժ, որտեղ երկու հոգու սփանության կասկածանքով են ձերփակվում, որոնցից մեկը լինում է թմրադեղեր վաճառող անձով որ վաճարել է իր քույրիկի ընդ թմրադեղերը, բայց մեղադրանքները լինում են շինցո Եվ այս հովիվը արդեն ուզում է հանձնել։ Եվ կարծեմ պատմությունը այդպեսն է, է, որ նա գնում է դեվիդ วิլկերսոնի մոտ եւ ասում է, որ I live us չեմ դիմանում։ Ես թողնում եմ ին ծառայությունը, իմ, իմ կոչումը, որտեղ այլևս ես, ես չեմ կարող դիմանալ։ Ներողություն չի գնում ոչ մեկի մոտ, բայց Աստծուն է ասում, եւ Աստծուն ասում է, որ այլևս ես, ես չեմ դիմանում։ Տեր, ամեն բան ես որոշում եմ թողնել։ Եվ Աստված խոսում է նրա հետ եւ զորացնում է նրան։ Եվ խոսում է նրա հետ, որ իմ զորությունը իմ խոսքի մեջ է։ Իմ խոսքի մեջ ապրիր եւ իմ խոսքը վերցրու քո սրտում։ Եվ Աստված զորացնում է նրան, ինչպես որ Տիրոջ հրեշտակը եկավ եւ Հիսուս Քրիստոսին զորացրեց եւ նա Այս անznավորությունը, այս հովիվը ժամանակակից հովվերից ամենա ցայտուն երևացող հովիվն է, որը վայլում է Աստծո ներկայությունը եւ Աստծո ոճությունը նրա վրա երևում է։ Ինչու՞, որովհետեւ նա ամենածանր պահին որոշեց, որ չի հանձնվելու։ Աստծո կոչումից դուրս չի գալու։ Որքան էլ ցավի մեջ է, որքան էլ իր համոզմունքները, իր միտքը, մարդկային գաղափարները ասում են այսպես կամ ամպես, ոչ։ Ինչ է ասում Աստված։ Մի ամբողջ կյանքի ուղի են փոխում մարդիկ իրենց ինչ որ գաղափարների պատճառով, ինչա որ չընդունեն, որ իրենք սխալ են եւ պետք է կան գառնեն։ Փոխում են իրենց կյանքի, իրենց ընտանիքի, իրենց ģerdastani ամբողջ ուղին ինչա որ իրենք կանք չառնեն մի բա եւ աստունը ընդունեն իրենց կյանքի մեջ եւ մտնեն մուտք գործեն աստծո ծྲարգի մեջ մի հանձնվիր երփեկ ծիրոջ աչքերը արթարների վրա եւ նրա ականչները նրանց աղակի վրա է Փարգ մեր աստուն սաղմոս 34:15 գնա աղօթքի անմիջապես գնա աղօթքի երփեկ մի հանձնվիր եւ այդ քո չանձնվելը թողտանի քես աղօթքի սիրելիս Ոուսը մեր աղօթքները տարբերվեն։ Երբ որ մենք տեսնում ենք այս ամեն բաները, որ կատարվում են մեր երկրում եւ մեր երկրից դուրս եւ եր ամբողջ աշխարհում, սրանք պետք է մեզ անհանգստացնեն եւ մեզ տան աղօթքի։ Եթե իմ ու քո աղօթքը ավելի ջերմրանդ է դարձել, եթե իմ ու քո աղօթքը ավելի երկար է երկարել, երկարելը, եթե իմ ու քո աղօթքը ավելի սրտացած ավելի հավատքով է դարձել, ուրեմն ուրեմն ես աստծո կամքի համեմատ կարողանում եմ արձագանքել այս ամեն ինչը որ կատարվում է իմ կյանքում կամ մեր երկրում։ Այսօր տեսնույնն եմ եւ նույնիսկ ավելի հետ եմ գնացել աղօթքի մեջ ծավալի լուր ունեմ իմ համար եւ քո համարալ։ Մենք այն վայրուն կանած չենք, որ Աստվածի ուզում որ մենք կանգնենք։ Սիրելի եկեղեցի, արթնանալու ժամանակն է, սթափվելու ժամանակն է։ Ես ու դու չենք կարող անտարբեր լինել։ Եվ մեր անտարբերությունը չպետք է լինի միայն աշխարհիկ մարդկանց բամբասանքի նման, որ մես ու դու էլ բամբասենք, տես արի՞ չի ղավտես արի՞ ինչ ասես, տես արի՞ ինչ բան էսպես իղավ։ Սիրելներ, կարող ենք խոսել վելուսել քննարկել մեր կարծիքներն ասել, բայց դրանից առավել իմ ու քո աղոթքը ավելի ջերմ է րան պետք է լինի։ Մեր երկրի համար, մեր ժողովրդի համար, ո՞նց է իր դու խնդրում ու աղակում ամբողջ աշխարհին, իլուր աշխարհին աղոթեք Հայաստանի համար պատերազմի օրեր Ոնց ենք խնդրում աշխարհին, մեր ընկերներին, հավատացial մեր բարեկամներին աղոթք արեք Հայաստանի համար։ Իս դու Աфghanստանի համար աղոթք կարո՞ղ ես այս օրերի ընթացքում։ Ծոն վերցրել ես Աфghanստանի համար։ Կոչ են կանում ամբողջ ժողովուրդներին ծոն վերցեք։ Ասեմ ձեզ, եվրոպական ամենամեծ միությունների եկեղեցին ծոմի մեջ մտավ Հայաստանի համար այդ օրերին։ Որի 안տամենք մենք եւ մենք խնդրեցինք որ աղոթքի մեջ մտնեն ծոմապարուսյուն հայտարեցին։ Մի քանի միլիոնանոց եկեղեցիներ որ իրենք համագործակցում են իր այս ጾմապահության մեջ մտան։ Իսկ դու օրինակի համար, վերջի իրադարձությունները Աղվանստանում ինչ որ տեղի ունեն ጾմի մեջ մտել ես։ Նավոմն կասեն, «Այո, ախպեր, մեր դառն ու ցավը մեզ քիչա, հիմա Աղվանստանի մասին մտածենք»։ Դรามարի մասում եկեք փոխվենք։ Աստոց սիրտուն ենանք։ Ինչա ուզում աստված հավատացեք ծոմի մեջ չենք մտնի Աֆղանստանի համար եթե Աստված դա չի ուզում եթե Աստված դա չի ուզում մեր պետքն էլ չի լինի շատ դեպքերում որտեղ Աստված իմ հայացքը ուղում է մեկ ուրիշ տեղ սայեմ ուզում ասել աստոնները պատերազմները տագնապները ամեն բան աստո տեսանկյունով վերլուցենք աստո տեսանկյունով սկսենք ապրել աստո կամքը կատարենք մեր կյանքերում եւ վերջինն ո ավարտում եմ արթարությունը խոսենք Ինչ անենք այս ամենը, երբ որ մենք տեսնում ենք արդարությունը խոսենք, ճշմարտությունը խոսենք, Աստծո խոսքը դավանենք եւ քարոզենք եւ սկսենք տարածել Ավետարանի բարի լուրը, Աստծո արքայությունը տարածենք։ Այս ամենը, որ մարդկանց առաջին դավանի ես եմ նրան կդավանեմ իմ հոր առաջին, որ երկնքումն է Հիսուս ասեց նոր խոսք վերցնենք Աստծո։ Նոր падգամ վերցնենք Աստծո։ Նոր ձևով ուսումնասիրենք Աստվածաշունչը։ Նոր կերպով խոսք վերցնենք Աստծո աղօթքի ժամանակ եւ փոխանցենք դա եկեղեցուն, փոխանցենք դա ղեկերներին, փոխանցենք դա Հայաստանի, հայերին, ժողովուրդներին նոր կերպով։ Արխայական ավետարանը քարոզենք ցերներ։ Այլևս այն ժամանակները չէ։ Մի դասախոս ունենք հեսու դպրոցում շատ լավ դասախոս էր ինձ համար շատ հետ է քկիր էր որովհետև այդ առարկան իմ սիրելի առարկան է եւ ինքը իձով է սովորածներ խոսեր ես լսում եմ որովհետև ես շատ եմ սիրում այդ առարկան բայց լսարանի մեր դասարանի մեծ մասը քնած էր միապաղաղ միատոն հիմնականում գրքից կարդալով դասավանդում էր յստե շարտությունն եմ ասում վայ քեզ որ չլսես տարբերակ է տարբերակ է կարծում եմ մենք նոր խոս պետք առնենք Աստծոց որտեղ ապրում ենք նոր ժամանակաշրջանում եւ անտարբեր չպետք է լինենք մենք այս երկրում ենք դեռ եւ մենք անտարբեր չպետք է լինենք նոր падգամ Եվ նորովի ֆարմացած խոսք պետք է մենք փոխանցենք մեկսմից և այս աշխարին։ Զելիկոյ երիղբաներ։ Ես գիտեմ, որ մեկ падգամով շատ բաներ չի փոխվելու մեր մեջ, իմ մեջ է շատ բաներ չի փոխվելու մեկ падգամի մեջ, բայց եկեք թույլ տանք Սուրփոքին սկսի փոխել։ Օրդորում եմ քեզ։ Դու շատ մեծ ես աստծո համար եւ այս աշխարհի համար աստծո տեսանկինով դու մեծ մեկ ես քո կյանքը շատ մեծ տեղ ունի աստծո ծրագրի մեջ մի սահմանափակիր քեզ մանը մունը տարբեր հարցերի պատճառով մի սահմանափակիր քեզ տարբեր տարբեր բաների մեջ մտնելով որոնք բացարձակ օգուտ չեն բերում ինչպես որ Պողոս առաքյալը հորդորում է Թիմոթեոսին ասելով անիմաստ վեճերից մի կողքաշվիր ինչի՞ն է պատճ Ինչի՞ է պետք դրանք։ Հիմա նույնը հորդորը ու ուղված է մեզ։ Անիմաստ բաներից մեկ կոմ քաշվենք։ Աշխարհը տագնապի մեջ է։ Աստոց զավակը խոսք պետք է ունենա։ Սկսիք թողնել մանը մունը բաները։ Սսիր թողնել մանրմունս բաղմունքները ավելի մեծ բաների համարես դուք անջված ավելի մեծը մեր չափանիչներով չէ մեծ բանը աստուխ խոսքն է մեծ բանը հայտնության խոսքն է մեծ բանը աստուխ խոսքը զորության մատակարարելն է մեծ բանը աստուն ունենալը եւ աստուն տալն է մարդկանց կոպրելով կոխոսկով փոխանցիր դա դուր դա եւ ականջի փակիր աշխարի եւ ականջի փակիր անքամ հոգեորների դատողություների բամբասանքների ասեկոսների չարախոս թագիշ հայացքը տուղիր աստծուն նա իր ጢրոճը եւ համարցակ ապրիր աստծո խոսքի մեջ եւ դավանիր աստծո խոսքը մարդկանց եւ մարդկանց արջեր այսօր աշխարը դրա կարիք ունի ամեն փառք աստծուն մի վախեցի նրանցից որ մարմինը սպանում են վախեցի նրանից որ մարմինն էլ հոգին էլ սպանել եւ գեհեն ուղարկել գիտի մեր վախը թող միայն լինի Աստծո։ Եվ մեր զգաստությունը լինի Աստուած աչքով։ Եվ մեր քաջալերանքը, որ ես չպետք է վախնամ, ես չպետք է նահանջեմ, ես չպետք է հանձնվեմ, ես պետք է պայքարեմ եւ աղօթքի մեջ պետք է ունենամ իմ կյանքը եւ Աստծո արքայության ավետարան նորովի ես պետք է քարոզեմ ու վկայեմ խոսեմ, դա քրոսի իմ ինքնության մասին, իմ կոչման մասին, իմ Աստծո մասին երորդնի բոլորս եկեք կանգնենք ոտքիศีերներ Աստծո ժողովուրդ դուք Աստծո ժողովուրդ եք մենք բոլորս Աստծո ժողովուրդ ենք եկեք ապրենք Աստծո ዛվակի նման Աստծո ዛվակին համապատասխան այսօրի ընթացքում եւ թող մեզ անհังստացնի առաջին օհքեվորը եւ մեզ անհังստացնի մարդկանց տագնապն ու վախը մարդկանց կործանումն ու դժող գնալը թող դրանք մեզ անհังստացնի իսկ մնացած ամեն բան աստված ինքը գիտի ինչը ինչպես ֆարքիրան ամենակարող մեរ աստված ֆարքես մեծարում ենք քեզ պաշտում ու երկրպագում ենք քեզ դու հզոր ու մեծ աստվածն ես ֆարքես տեր շնորհակալ եմ քեզանի տեր աստված քո մեծ ցիրո եւ քո ողորմութիւն համար Շնորհակալ եմ Տեր, որ դու ես հետ ես, որ դու ես պահում ու պաշտպանում ես։ Շնորհակալ եմ Տեր։ Օրդներ քո, Ժողովուրդը, օրդներ քո զավակներին, օրդներ քո եկեղեցին։ Բարձրացրու Տեր այս օրերի մեջ քո եկեղեցուն, որペսի նոր ընթացք ունենա, նոր կյանք ունենա, նոր խոսք ունենա, նոր աղօթքի ընթացք ունենա Տեր, եւ նոր համարձակություն թող ունենանք մենք Տեր Աստված, նոր գործելու ընթացք թող մենք ունենանք Աստծո իմանի, եւ երբեք չվախենանք ճարից, երբեք չվախենանք աշխարից, երբեք չ կարողանան նայն քես քո ճշմարտությունը քո խոսքին աստված բարի զորության աստված Փարքի աստված ցավ շատ ենք տեսել տառապանք շատ ենք տեսել օքնիմես որ անգամ մեր ցավը մեր տառապանքը անհիմն եւ անիմաստ չլինեն Օգնի՛ր ողանամեր անցած ողին ու, ու ճանապարը։ Անտեղի չլինի քարքայության համար եւ քեզ համար աստված։ Մեր ազգիդ Տեր դու ես։ Մեր ազգի եւ մեր ժողովրդի աստվածը դու ես։ Մեր ազգի փրկիչը դու ես Տեր։ ᾱգորմություն արա Տեր։ ᾱգորմություն արա Տեր։ ᾱգորմություն արա Տեր։ ᾱգորմություն արա Տեր։ Խնդրում եմ այս բոլոր հոգսերի համար։ Բողոր մայր, հոգսակից եգի, բժշկիր, քան դի ճարի բոլոր կապանքները, տեր, եւ դուր զորություն քո եկեղեցուն, քան դելու ամեն ճարի կապանքը, տեր։ Խնդրում եմ Արթուրի համար, տեր։ Բողորություն եմ խնդրում, տեր։ Հրաշք եմ խնդրում Աստված զորացու ընտանիքի անդամներին։ Բողոր մայր, եւ հրաշքը տար Աստված իմ բարի, հրաշքը տար Տեր աղոցում եւ աղագում ենք հրաշքը դար աստված բարի եւ մեր տղաներին դեր հրաշք արա քանդի չարի ծրագրերը դեր խափանի հակարակորդի ծրագիրը բռնի նրա ձերքը եւ թույլ մի դուր չարի գործելու հիսուսի փառավորանունով կանգնեսրու եւ ողորմութ դաստատիր դեր ողորմ իր ընտանիքին եւ խոսիր նրանց հետ օրտնիր քո եկեղեցի այս սուրերի մեջ նոր խոսք դուրս եզ աստված եւ խնդրում եմ քեզ շատ եմ խնդրում քեզ պատրաստիր քո եկեղեցին որ ընդունի քո խոսքը քո ճշմարտությունը եւ չմերժի եւ չմերժի քեզ աստված նոր մակարդակի բարձրացած սուքո եկեղեցին հայաստանից եկիղացիդ նոր մակարդակի վրա բարձրացած սուտեր ֆարմացուկո եկեղեցին այս աշխարհի թոհոբոհների այս աշխարհի հարվածների համապատասխան զինիր կո եկեղեցին եւ այս ամեն բանի մեջ դու փարա որ վիր հզոր աստված խաղստնոտ արծագիր իեվորտնին մեր կյանքի եւ մեր ընթացքը Եվ դու փառավոր վիր մեր կյանքում հզոր մեր Տեր։ Փարքեսավիցյան, Որտնյալ հայր, Որդի եւ Սուրբ ոքի, Ալելույա, Ամեն։ Օվ հայր մեր, որ երկնքում ես, քո անունը սուրբ լինի, քո իշխանությունը գա, քո կամքը լինի, ինչպես երկնքում, այնպես երկրի վրա։ Մեր ամեն օրվա հատը այսօր է մեզ դուր։ Եվ մեզ ներիր մեր բարձքերը ինչպես մենք ներենք մեր պարտապաների մեծ փոփոխություն դիտանի հավաքչային քանի որ կոնն է թակավորությունը զորությունը փառքը հաղթянը